ես վստահ առանց որովեցե տատանվելու ասում եմ, որ այո, Ադրբեջանը գնում է պատերազմի, իսկ մենք պետք է պատրաստ լինենք այդ պատերազմին, ինչքան էլ դա ցավալի լինի և մեր ժողովուրդը վատ ընդունեն, նորից ասեմ պարոն Բաբանը և ուզում է մեզ տանել նորից պատերազմ, չէ, պարոն Բաբանը առաջինն է, որ չի ուզում այդ պատերազմը լինի, բայց չի կարելի, որ ուղղակի այն ինչ որ ունենք, մենակ հանուն, որ այդ պատերազմը չլինի տանք։ Ես լա չեմ լսել երկրագնդի վրա ևս մի ազգ, որ ինքը կամավոր 7-ը տալիս է, այսօր Կուրուլյան ոստվանից մի փոքր բլուրից են խոսում, նա պարզ բացատրում ասում, դեղ ունենք գազ, դեղ ունենք ձուկ, դեղ ունենք ես, չենք տալու, բայց մենք մեր հասարակության մեջ կարոզել ենք, որ պետք է փոխիչման գնանք, փոխիչում հասկացողությունը ընդունում ենք, որ պետք է հողերը տանք ու վերջ։ Սա սխալա, կապ չունի ով ա սկսել, Ռոբերտ Քոչարյան, Օսկանյան, Սեր Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան, որն ա սկսել, կապ չունի, սա անընդունելի ա, հաղթող կողմը ներկայանում ա որպես պարտված, ես որ նարն եմ հեռուստատեսությունը Ալիևի նստելու ձևը իր պահվածքը, ինձ թվում ա թե մենք պարտվողն ենք, ինքը հաղթողն ա, թե ձեզ չի թվում դա, չի կարելի այդ ձև թույլ տալ, որ լկտիանան է չափի։ Հնարավորին ինձ ընդհանրապես փոխզիջման մասին խոսելը ավելորդ է, քանի որ Ադրբեջանը այսօր որևիցե փոխզիջման չի գնում։